Վիգենցատրյանը գրում է. Դեռ մեկ ամիս առաջ էր ԼՂՀ կառավարությունը Հայաստանում հանդիպում ունեցել ՀՀ կառավարության հետ։ Ու ԼՂՀ նախագահ Արայք Հարությունյանը մեծ ցիրով ընթունեց քաղաքական օրակարգը։ Խոսեց Արցախ հայության անունից, շեշտեց, որ բոլորից շատ Արցախի հագերը գիտեն քաղաքության գինը։ Հա, որ քաղաքության գին իմացող արցախցին բողոքի ցույց չի անի։ Մարդածին իրավիճակը, հանձինս իմանալով, որ դեռ քերևարված ռազմագերիներ ունեն ադրբեջանում։ Դուք պատեր ասեք ուզում։ Վերջերս էլ ԼՂՀ ակնախարարը հարցազր ժամանակ հստակ նշեց որ արցախի իշխանությունը տեղեկացված է ներկայումս տեղի ունեցող բանակցություններից շատ բարի Իրտող լղային իշխանությունը ողջանում է Ստեփանակերտում ցույցեր կազմակերպած տեղեկացված հանրության կողմից պահանջեն ՀՀ վարչապետի հրաժարականը ճանաչ դրա իրավունքը ճունեն հայաստանցին է ընտրողն ու որոշողը ընտրել են Փաշինյանին ու Էլիեմը ընտրելու Փաշինյանը հայտարարել է որ առանց հայ ժողովրդի իմացության կամ ժողովրդի թիկունքում գախնի ոչինչ չի արվելու Պատկերացնում եք արցախի ժողովրդը բողոքի ցույց իրենց իշխանությամբ ու դա ինչ վերջաբան կունենա։ Չեմ կարող, հանգուոր Արցախում հեղափոխություն չի եղել։ Այնտեղ շօրթին Ղարաբաղյան կլանը մինչ այսօր պահում է ահուսարսափի մեջ ու դրանց ցուսումներով այդ ստերկացած ժողովուրդը իրենց դժող դարձած կյանքը անտեսում Հայաստան ցուս հավով տարապում։ Ղարաբաղյան կլանը անցյալում է չեն հարմարվում այդ մտքի հետ։ Այնպես են անում, որ արցախցին ու հայաստանցին դարնան ծշնամի եղբայրներ, ինչպես ռուսն ու ուկրաինացին։ Հարգելի Արցախի հայեր, Ֆրանսիայի հրապարակում հավակված 84 օր이야 պատերազմին ցուսաբերել են զրո աճակցություն։ Ձեր զոգնության ձերկ մեկնեցին Հայաստանի քաղաքացիները։ Ում այսօր դուք անպատվում եք։ Բաղվորվա համար մտածեք ու երեսատեղ թողեք։ Մի հաստապեցրեք հայաստանցիներին Վասաֆալենը Facebook-յան իր աճում գրել է։ Այս փոթորկոդ Տագնապալից եւ վտանգաշար ժամանակաշրջանում չափազանց կարևոր է Արցախի քաղաքական զայնը։ Դրա համարժեքությունը եւ անհամարժեքությունը Հայաստանի ու Արցախի շուրջ միջազգային տարածաշրջանային մարտահրավերների համատեքստում։ Այդ զայնի համարժեքությունը արկա մարտահրավերներին, հնարավորինս հետևելով վերջին օրերին Արցախից ստացվող քաղաքական ուղերձերին Այժի հայտարարությունից մինչև եր Ստեփանակերտում հանրահավաք եւ երթ փորձենք հասկանալ այդ ամենը գոնե շատ նախնական տեսքով։ Այն որ Արցախը, այլևս 2020 թվականի նոեմբերի 9-ի հայտարարությամբ պատannն է ու դեմ չի կարող դուրս գալ դրանով ստեղծված անվտանգային ճարտարապետությունը, թեպետ այդ ճարտարապետությունը այդքան էլ ավտանգ չէ արցախցու համար, ինչը արցախցին շատ լավ գիդի։ Դա փաստ է, որի հետ բոլորը ստիպված են հաշվի ନստել։ Ստեփանակերտից մինչև Երևան։ Այն որ այդ հայտարարությամբ Արցախի անվտանգության երիաշխարհորի դերի կիսում է տեղի ունեցել, Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ եւ պաշտոնական Երևանն էլ դրա դեմ դուրս գալ չի կարող, բայց միանձنیا ոչինչ որոշել չի կարող։ Ավելին, եղած անվտանգային խոցելի վիճակի հետ համակերպվել էլ չի կարող, դա էլ նույն փաստերի շարքից է։ Սակայն

Ադրբեջանի հողորտանքները կրկին patriotism-ի միջոցով լուծել Արցախի մնացած հատվացի խնդիրը։ Ու մնացած հարցերը դրանց համ അന്തած Վաշինգտոնի, Բրյուսելի ու Ռուսաստանի տեսանելի նախաձեռնությունները Արցախի Հայաստանի անվտանգությունից ոչ միայն կարկավիճակի ամրապնման, որոշակյացման լրջագույն մարտահրավերներն են ստեղծել։ Ահաև շատերիս համար մեծագույն կարևորություն ունի Արցախի քաղաքական ձայնը ինչպես է նրանք արձագանքում այդ մարտահրավերներին ու նախաձեռնություններին մասնավորապես ԱՄՆ-ն պատրաստակամություն է հայտնել որպես ՀԱԿ-ի մինսկի խմբի համանախագահ՝ Միャնդինիա կամ համախող համանախագահների հետ նպաստել հակամարտության կարգավորմանը իր դեսպանի միջոցով հայտարարելով որ ճանաչում է սեփական ճակատագիրը որոշելու Արցախի ինքնակատարումը Ոչ Արցախի այժ հայտարարությամբ եւ ոչ էլ Ստեփանակերտյան հավակում չլսվեց, թե ինչպես է Արցախը արձագանքում այս կոչին։ Հաշվի առնելով Արցախի պատանդային կարգավիճակը, խոսքը ամենևին նրա մասին չէ, որ թքեն իրենց համար ոչ բավարար անվտանգություն ապահովող ռուսական ճարտարապետության վրա, ու ոչ ունեն Վաշինգտոնին։ Քավլիցի Ստեփանակևտի самонаправացության մասին գրվեց, բայց ոչ մի ուղերձ կամ ակնարկ թե ինչ process-ի կարող է մասնակցել Արցախը, ինչ պայմաններով եւ ինչ նշաձողով։ Դերևս միայն նշաձողի մասին Տูล Ագնարքը հանրահավաքային օրակարգում այն առումով մասնակցող արցախցիները քննադատել են Հայաստանի ղurцоղ իշխանություններին՝ պնդելով, թե պաշտոնական Երևանը անհարկի զիջում է գնում Ղարաբաղյան հարցում, եւ պաշտոնական Սեփանակերտի ձայն կհամարենք այն, որ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը անդգծել է Սեփանակերտի դիկորոշումը, թե հակամարտությունը կարող է կարկավորվել միայն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչմամբ ու իրացմամբ Ստեփան Ակերտից զգուշավոր եւ թույլ ձեւակերպող քաղաքական ուղերձերը ինք կարծիքով խլացվում են հանրահավաքի մասնակիցների կողմից որเปս այս բոլոր լրջագույն Մարտահրավերների լուծումներ կայացվող առանձ Նիկոլ Հայաստան վանկարկումներով կամ աջակցություն հայտնելով հայստանյան անդիմությանը որը արդեն մեկ ամիս է անհանազանդության ակցիաներ են անցկացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով Կերևս, եթե դա չասոցացվեր Երևանի փողոցներում դիմադրության շարժման հետ, կամ այն չներկայացվեր որպես նույն շարժման Ար차խյան ճյուղ, իբրև զուգահեռ հայլային իրականություն, համերաշխություն չհայտնելով դրա օրակարքին եւ առաջնորդությանը, եւ հակառակը, Ար차քի աժ հայտարարություններից ոչ միով Ստեփանակեվյան հանրահավաք երտի ուղերձներ ավելի շատ ու ավելի հստակ։ Տեսանելի տիրախի տակ ունենային այն, որի դեմ են Երևանի որպես բանակցող կողմ նշաձողի ինքնորոշման իրավունքից կամ դրան համարժեք որևէ քաղաքավիճակից իջեցմանը կամ հայաստանի իշխանությունները չունեն Արցախցու ապագան ուճակատագիրը որոշելու բանակցելու մանդատը։ Մինչդեռ եթե այս ամենը խայտարակ པարզունակացվում է որոշ խմբերի կողմից ու որպես mięկ լուծում համերաշխություն է սայտնում հայաստանում մարած անհերանըկար Անակակտյուն եւ առանց քաղաքական տեքստ զուտ իշխանության տենչող շարժմանը, որի առաջնորդները անցած երկու տասնամյակում հենց Արցախի սուբյեկտանություն վերացնողը, չվերականգնողը եւ նշաձողի իջեցնողներն են եղել, այդպես դրված, խնդրի դեպքում իրավիճակի լուսում է դառնում այն, որ այդ շարժման առաջնորդներին առաջարկես գալ ընտանիքներով հարուստ ունեցվածքով մեկն միշտ եղա փոխվել Արցախ մասնակցելու առաջիկա նախագահական եւ խորհրդարանական ընտրություններին նրանց կարգեր ընտրել որպես սեփական իշխանություն որเปզի բրկեն արցախը ահա թե որքան կարեւոր է Ճիշտ ուղեր ցափողանակությունը Եթե մեր ինտիմադիր գործընկերները ցանկանում են առավել հայանպաստ լուծումներ տալ այս կամ այն հարցին, այդ թվում Արցախյան հարցին, ապա նրանք մեզ հետ միասին պետք է ընկնեն միջազգային կազմակերպությունների խորհթարանների դռները եւ փորձեն անել ամեն ինչ, որպեսի մեզ համար ցանկալի արձանագրումները դառնան իրականություն։ Այս մասին հայտարարեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության աջակմամոր Վլադիմիր Վարթանյանը։ Ես Արցախի դրոշը べるելում դնեմ իմ աշխատասենյակում։ Հայաստանում Արցախի դրոշը ոչ թե ակայելը մեծ հերոսություն չի եղել, չկա եւ չի ելնելու։ Դա Արցախի դրոշն է եւ բոլորը հասկանում են թե ինչ է։ Բայց եթե ուզում ենք ինչ-որ հարց լուծել, ապա հարցը լուծելու բանալին ներքին կոնսոլիդացիանն է եւ հնարավորինս համակարքված համատեղ աշխատանքն է։ Միջազգային տարբերատիաններում, որտեși կարողանան կունենալ միջազգային հանդրության պրոհայկական անկալում, այնինչ այսօր է իրականացվում անդիմության կողմից ցավոք ավելի է թուլացնում մեր դիրքերը, նշած падգամա որը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցի Պատգամավոր Արծվիկ Մինասյանը հայտարարում է՝ շատերը մեզ ընդդիմությանը մեղադրում են, ասում են ռուսական շախնեն կետաբندում չկա այդպիսի բանը։ Մենք ունենք շատ པարզ, մեր հայկական շախն է։ Մենք ասում ենք, որ այս տարածաշրջանում օբյեկտիվ վիճակն այնպիսին է, որ ռազմական միջամտության միակ երտերությունը Ռուսաստանն է չհաշված Իրանը։ Factor TV-ի հետ զրույցում ասում է պատգամավորը. «Ըստ նրա, կա թուրքական, ադրբեջանական եւ իրանական շահերի բախում Իրանի Հուսեյսային հատվածի հետ կապված եւ ընդդիմադիր գործչի պնդмам հհն պետք» համադրի ռուսաստանի եւ իրանի շահերը զսպելու ադրբեջանին եւ թուրքիային դա կլիներ հայկական դիվանագիտության հայկական իշխանության ամենաորակ եւ խաղաղակականությունը նշում է արծվիկ մինասյանը